Tece, Siri. Ես մեղավոր եմ ինձ։ Դու հասկանում ես, որ լրիվ չափի զգացողությունը դիմացուց։ Նկարեցիր։ Հա, բայց չեմ կարծում, որ դրան գործի պետք։ Դու երբեք երջանիկ չես լինելու։ Վիկա, Կոմպս լավ չէ, ի՞նչ ենք անում։ Զանգում ենք Ցուկերբերգին։ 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 Մարկ։ Հա։ Դե լավ, հումոր ես անում այն էլ վատ։ Իրան զանգելու համար։ Ես պիտի զանգեմ, թե իմ կալիբրը շատ ցածրադու պիտի զանգես, այն ո՞նց ենք անում։ Չէ, ես կզանգեմ, բայց ի՞նչ խնդիր է, ասա կարող է ես կարողանամ դուցան։ Աղբորպես Վիկա, Կոմպս առանց այդ էլ վարի է, որ դու գտնես ընդհանրապես վարի կգնա։ Զանգի, զանգի այդ բերգը գա, հա։ Ալո, դյայս Ցուկերբերգ, գներեք իսկ ձեր ինքնաթիռը երբ է վերջ կատարում։ Երկու րոպեց, շատ լավ, ուրեմն կսպասենք ձեզ իմ աշխատասենյակում։ Եղավ։ Երկու րոպեց կգա։ Սպասենք։ Եթե Կոմպաս սարքեց, քեզ տանելու եմ Բիլ Գեյցի ծնունդին։ Չէ, հետաքրքիր չի, ուրիշ բան մտածի։ Կարամ երեկոյան քեզ ինձ հետ տանեմ, բոյերը նայենք, հմ։ Չէ, տեղից մոտս անքնությունը, այդ մարտերին եկամ, ընդհանրապես չեմ քնի։ Ճիշտ է, քոնը օպերա, ներկայացում, երգ, երաժշտություն, չէ՞։ Ոնց որ դու արվեստի մեջ ես։ Արվեստն այն մեջ։ Լավ։ Բարև։ Բարև։ Շտապօգնությունը ում համար ես կանչել։ Մեր մենեջերն է, համակարգչի հետ ինչ-որ խնդիր ունի, գնա տեսեք ինչ է։ Հա՞։ Արի տեսնեմ ինչ ա եղել։ Իսկական անունն ի՞նչ է։ Մարկ։ Դրա համար եք Ցուկերբերգ ասում։ Պրիմիտիվ է։ Չէ, քո համար իսկական Ցուկերբերգին էինք կանչելու։ Ծանրաբեռնված է համակարգիչը, մաքրել է պետք։ Բացի այդ վիրուսը դա։ Այս ինչ թաքցրած ֆայլերը։ Սրանք քեզ պետքա որ բայելես։ Չէ, դիմը չի, բայց Վիկան ասեց, որ Կոմպս մաքրել է։ Փոշին երևի։ Լավն է, հիմա ջնջում եմ, թե նայեմ ես նոր եմ ջնջում։ Արի իրեր հետենք, հետո կջնջակ, լա։ Լավ։ Դրա մի անգամ ես ջնջի, ջնջի։ Իմ կարծիքով անիմաստ ենք դա։ Այս մի րոպե, մի րոպե էսի հանկարծ չջնջես։ Ես պահի, ես պետք է ես ուսումնասիրեմ։ Լավ։ Խնդրեմ ձեր սուրճը, տիկին Ադել։ Շնորհակալ։ Ո՞նց ես։ Հոգնած։ Ամբողջ գիշեր չեմ կարողացել այդ հիվանդանոցի մահճակալին աչքերս կպցնեմ։ Բայց աչքերից էլ հետ չի երևում։ Նենց են փայլում, ոնց որ Մալդիվներից նոր եկած ես։ Մալդիվներ ասացիր, հիշեցի։ Երբ են գնում հանգստի։ Երբ որ գրաֆիկս ների ինձ։ Ադել։ Իսկ կարո՞ղ ես տիկին ասել դեղերից մի բան կպցրել ես։ Շատ գոհնակ տեսք ունես։ Բայց ինչի պիտի գոհ չլինեմ։ Քո նման ամուսին ունեմ։ Սուրճը բերեց, Մալդիվները խոստացավ, իհարկե երբ ժամանակ գտնելին։ Դե,
Ուզում ես երեկոյան էլ ակում գնանք։ Հա։ Ես գիշերային կյանքից երբեք չեմ հրաժարվում, դու գիտես։ Նույնիսկ երբ որ հոգնած եմ, լրիվ ծրվում եմ։ Դե ուրեմն պայմանավորեցինք։ Հանգստացի, պատրաստվի, զանգի սպասի։ Ահա։ Ես գնամ ջան։ Քեզ լավ օր։ Լսի, ես չեմ հասկանում, մենք այս մարդկանց հետ չենք աշխատել։ Այս ցուցակները ստեղ որտեղից։ Ինչ ես կարծում, պետքան արեկին ցույց տալ։ Դե, քանի որ համակարգիչ է Էդոիննա, ինձ թվում է միանշանակ պետք է։ Լավ։ Ընդդեմ։ Այդ չէ խոր, ես քեզ անից չի։ Ջան, 10 օր ատևել եմ շրջագայությունը, 7 քաղաք, Չելամորսկի Պաբերեժայով, Սոչի, Ստավրոպոլ, Անապա, մի խոսքը շատ լավ շրջագայությունը լինելու։ Գնանք դրսում ապրող մեր հայերի տրամադրությունը մի քիչ փոխենք։ Հա, ճիշտ ասած, այս 2 տարին մի քիչ դժվար անցավ, պետքա զվարճացնել մեր հայերին, պետքա ուրախացնել, որ սթափվեն մի քիչ իրենց առօրյա կյանքից իհարկե։ Դե հա, հիմա այդ շատ կարևոր է, պարկաստով հիմա ամեն ինչ նորմալ է, ամեն ինչ լավ է, ինչքան կարանք ջանջիգյարով պետք է ուրախացնենք մեր ժողովրդին։ Շատ ճիշտ ես ասում, Վան ջան, շատ ճիշտ ես ասում, համաձայն եմ։ Հա, մեկ էլ թրիչքը մեր երբ, հա։ Առավոտյան կգնաք, ցերեկը մի լավ կհանգստանաք, երեկոյան էլ կբարձրանաք բեմ, մեր սիրելի հանդեսատեսին մի լավ կուրախացնենք։ Այ այդ շատ լավ է, թե չէ ճամպրուկով մի անգամից բեմ, լրիվ կրակածիլ գենան ենք դառնում։ Դե ամենակարևորը ճիշտ մարդու հետ աշխատելն է։ Դե եթե հարցեր չկա տղեկ ջան, կարա գնանք պատրաստենք։ Այս տղեն գնացել է, բայց հետքերը զարմացնում են։ Այս ոնց է մեզ մատների արանքով վրցրել։ Քիչ է մնում, ասեմ հալալա։ Դե խղճի բանը, եթե խղճը ծախում ես սատանային, ուրեմն դու ամեն ինչի ընդունակ ես։ Հալավ, երկիշների փողերը առանձր տվել ենք, production-ի փողերը ոնց է կորե, ուր է գնացել, չեմ հասկանում ես։ Հավանաբար Էդոյի հաշվի համարին։ Ռոբ ջան, կլինի ես ամեն ինչ ճշտեմ ու քեզ տեղյակ կպահեմ։ Կլինի, ես որ ժամանակ ունեմ, ոչ էլ ներվեր ունեմ։ Համեստեղ նայում եմ երկիշներ կան, որ մենք վաղուց հետները չենք աշխատում, կամ էլ մարդիկ կան, որ մենք ընդհանրապես չենք աշխատել։ Կճշտեմ, Ռոբ ջան, ամեն ինչ կճշտեմ։ Ու մի բան էլ ասեմ, որ այդ փաստաթուղթը նոր է, մի երևի 2 ամիս առաջվա։ Վայ Էդո, վայ Էդո, ախր չես մտածել, Էդո, այս կերտը էլ որ պարզվես մեզնի չես պրծնի, ես փոքր երկրում ու պետք գնաս, Էդո։ Ես անում, մի հատ նստել։
Եվա ի՞նչ է կատարվում հետդ։ Ասում էիր, որ ինձ հանգիստ է պետք, հարցակուրտ գնամ։ Գնում եմ, հավաքվում եմ ու գնում եմ, բայց իմ տոմսը վերադարձ չունի, չկա։ Ու այդ նրանիշ չի, որ ես փող չունեմ, ուղակի, ուղակի ես ես նեղտեղ չունեմ, հանկողինս ուրիշի եմ տվել։ Եվա, մի հատ ես թող խնդրում եմ, մի հատ ասես ինչ հակատարվում, ոչ մբն չեմ հասկանում։ Ասեմ, երեկվանոն ինձ տանից դուրս հանեց։ Հնարավոր չի։ Դու ոչ մի բան չէ իրանում, ինքը հենց այնպես ասեց վերկաց գնա։ Հնարավոր չի, ախր ինքը քեզ սիրում ա, երկու անգամ ա։ Հեպ ծավը տանեմ, բայց ես գիտեմ, որ ինքը քեզ սիրում ա, դու շատ թանկ ես իրա համար։ Ում հետ չի պատահում, բոլորն էլ վիճում են։ Հա, Եվ ջան, չէ մա, իրա կյանքում ուրիշ կին կա։ Եվա, ծավը տանեմ, ես գումամ են մա։ Ես ավելորդ եմ է։ Եվ ջան, ես համոզված եմ, որ իրա կյանքում ոչ մեկ չկա։ Կա էմա։ Եվա, ոչ մի ուրիշ կա։ Ես իզ անգամ չի նայում, եթե նայում էլ ատելություն կամ միջը, ես գում եմ։ Ես թյուրի մոտությունը, կանցնի, ծավը տանեմ, այ կտեսնեմ։ Չէ էմա։ Եվա, էմա, իրան առիտ էր պետք, ու ես չգիտեմ ոնց, բայց տվեցի էտ առիտը, հավատնայից, ես զգում եմ, ես կին եմ, ես զգում եմ, ես շատ լավ եմ զգում։ Չէ, համաձայն, ես համոզված եմ, որ Վանի կյանքում ոչ մեկ չկա, այ կտեսնես։ Ամեն ինչ կբացահայտվի։ Իրա հայացքը, իրա միտքը ինձ հետ չի էմա, ես զգում եմ, ես կին եմ, ես շատ լավ գիտեմ։ Ախ, էմա։ Եվա։ Եվա, եկ տեսնեց։ Ես ծավոտ եմ։ Գիտեմ։ Ես զգում, ես չեմ սխալվում։ Բայց կտեսնեց այդ։ Այ։ Ես շատ կար ժամանակ հետո ամեն ինչ կբարձվի, այ ուղղակի պիտի մի քիչ դիմանաս, Եվա, խնդրում եմ քեզ մի քիչ դիմացի։ Քույր ջան, թե մնալու եք ինչ ճանապարհիք, ես գնամ։ 2-3 րոպեից կշարժվեմ, հա։ Եկ։ Հարմար է խոսել։ Խնդրում եմ արագացրու, հա, Նադելի մասին, որ խնդրել է ինֆորմացիա հավաքես, արագարա։ Լավ, իր անցյալի մասին, ինչ որ կարող ես ճշտել շուտ։ Շտապը։ Ալո, պապ, ո՞նց ես։ Բարև, բալես։ Ո՞նց է իմ արևը։ Պապ ջան, կարոտել եմ քեզ։ Ես էլ քեզ եմ շատ կարոտել, ցավը տանը։ Բա ուր ես։ Պապ ջան, մենք տատիկենց տանն ենք։ Բա երկար եք մնալու, չեք գալու։ Պապ, մենք քեզ էլ պետք չենք։ Այսինքն, այդ ինչ ես ասում արևս, դու ինձ շատ ես պետք։ Չէ, պապ, մենք քեզ էլ պետք չենք, դու մեզ էլ չես սիրում։ Ովա քեզ տենց հիմար բան ասել, ես քեզ շատ եմ սիրում, արևս, ախր դու իմ պրինցեսան ես, դու իմ կյանքն ես, դու իմ հրաշքն ես, ո՞նց կարա տենց բան լինի, ինչ ես տենց մտածել։ Մաման քեզ ասել, որ ես ձեզ չեմ սիրում։ Չեմ մտածում, ես գիտեմ, մաման հենց նոր տատիկին ասեց,
ես լսեցի ու հասկացա, որ դու մեզ չես սիրում, բայց պապ, իրական դու մեզ չես սիրում։ Որտեղ է իմ մաման։ Տատիկի մոտ է։ Արևս, ես քեզ շատ շատ եմ սիրում, բայց մի հատ հիմա հեռախոսատուր մամային։ Մամ, հլը կգաս։ Ասեմ բալես։ Պապանա։ Սուս ջան, դու հիմա տատիկի մոտ գնա, ես պապայի հետ խոսեմ, լավ։ Խի։ Գնա։ Լավ։ Եվա բարև, գնացի տուն տանը չէիք, ես ինչ ես արել։ Վան, ես հիմա ոչինչ չեմ ուզում քննարկել, ի վիճակի չեմ, չեմ կարող, մեզ հիմա ժամանակ պետք, պիտի իրարից հեռու լինենք, մի որոշ ժամանակ կմնամ մերոնց տանը, բարի գիշեր։ Եվա, մի րոպե, Եվա, Ադել ինչ ես անընդհատ զանգում, ես կեզ չեմ ասել խելքիդ փչած ժամին չզանգես ինձ, էլ ինչ ունես անել, մտածել ես այդ մասին, թե կեզ դուր է գալիս մարդկանց ճակատագրերի հետ խաղալ։ Այդ նոր ես մտածում վտանգների մասին, իսկ չես կարծում, որ ավելի ճիշտ կլիներ ես ամեն ինչը չսկսել, հիմա արդեն ուշ է ինչ-որ բան փոխելու համար։ Չէ, ուշ չի, բայց եթե դու էլիս են շարունակես, արդեն շատ ուշ կլինի։ Քո կյանքով ապրի, հերիքը։ Իսկ դու քո կյանքով ես ապրում, դու վստահես, որ այն ինչի մեջ հիմա կաս, այդ քոննա ու իրականը։ Մտած Իվան, ոչ մի ընտանիքում, որտեղ որ կա սեր ու երջանկություն, ոչ մի կին չի կարող խցկվի այդ ընտանիք, ու ոչ ոք ոչինչ չի կարա փչացնի, եթե այդտեղ սեր կա, իսկ քո ընտանիքում ամուր հիմքեր չկային, դու համ քեզ ես խապում, համ էլ ինձ։ Մտածի։ Հոսա, մի բան ասա։ Խնդրում եմ քեզ, դու պիտի ինձ հավատաս, քեզ խաբել եմ, նենց չեմ ներկացրել, ոնց կա, խնդրում եմ, ես քեզ սիրում եմ, Վան։ Ես էլ քեզ եմ սիրել, ու փոշմանում եմ, որ քեզ սիրել եմ, պաշտել եմ, ես առանց քեզ իմ կյանքը չեմ պատկերացրել, բայց ես ինչ ես արել, ինչ ես արել։ Ես ոչ մի բան չեմ արել, դու պիտի ինձ հավատաս, խնդրում եմ։ Խաբում է, լավ, քեզ հավատացի, բայց սրանց ոնց հավատամ, ես սրան ոնց հավատամ, բայց մեկի, ոնց հավատամ, արի, նայի, կեր։ Ես կոպչում եմ, ես մեղավոր չեմ, լսում ես ինձ, ես մեղավոր չեմ, Վան, մեղավոր չեմ, լսում ես ինձ, ես սիրում եմ քեզ, քեզ խաբել են, ուրիշ ձեռ են ներկացրել, սրանկել են խաբում ինձ, սրանկել են ինձ խաբում, վերջ, վերջ, վեր մեջ ամեն ինչ վերջացավ, դու քո կյանքով, ես իմ կյանքով, վերջ, միջով եսի քերի կանչի։
Չհասկացա։ Էս ինչի են ինձ դից շուտ եկել։ Լավա չլսեցի։ Այս հետո էլի շարնակում էր կեղտոտ գործերը։ Դուք լետրեք դուխին նայք։ Ես որ իմացա, սկզբից չէի հավատում, որ այդքան հեռու կարա գնա։ Բայց հետո մի քանի հոգու հետ շփվեցի ու հասկացա, որ մարդը լավ էլ գործերի մեջ է եղել, ինձ տեղից դուրս է եկել։ Ուրեմն այս ընթացքում 5 ու ավել տարբեր միջոցառումներ է կազմակերպել ու այդ բոլորը Եսայան Production-ի անունից։ Անցածը թողեցինք որտես մարսի, դրա համար էլ մարդը դες բաները անում։ Սատկացնել եմ դրան, այնքան եմ տարում միջով եսի քերի կանչի։ Ալեքս մի հատ դրա հասցեն նույնն է մնացել։ Չէ, հա։ Փոխել են, որ տան վարդը չի կարողացել տալ ու տանտերը դուրս անել։ Հիմա ուրիշտ է ապրում, բայց այդ նոր հասցնելի արդի ունեմ։ Այդքան փողերը տարելը տան վարձն ինչ է որ չի տվել։ Հենի չի տար, հենի մինակ վեկալում է։ Ալեքս ջան, մի դրա հասցեն Գրիբերտուրինց։ Ես դրան բռնել եմ, սատկացնել եմ, կոպեկ առ կոպեկ հետաբերել։ Տղեկ, միայն օրենքով, օրենքով։ Խարդախություն արել, թե օրենքի դեմ պատասխան տա։ Ռոբ ջան, տենց ոնց կլինի, դրա քիթ Բերյանը մինչև չջարդես, դա խելքի չի գա։ Նարեկ ջան, մի օր քիթը կջարդես, մյուս օր կլավանա, կմոռանա, նորից կանի, ստե չի անի, ուրիշ երկրում կանի, բայց կանի, այդ տեսակները չեն փոխ, տենց է։ Այդ տեսակներին պետք է օրենքով բռնես ու խեղդես։ Օրենքով։ Հա, բայց մեզ պետք է ավելի նոր քաշքշ։ Հա, նարեկ, պետք է։ Վերջիվերջո այս երկրում պետք է սովորեն ճիշտ ապրել, օրենքով ապրել։ Լսի, ինչ էր նարեկ այդպես գորգռում։ Չէ, դա գոռոց չէր, դա ձայնավարժություն էր։ Ուզում ես ասես նարեկն էլ է որոշել բեմ բարձրանը։ Հասկանում ես, բեմը տենց բանա, բոլորին ձգում է։ Նարեկից չէի սպասում, մնացի ես։ Չէ, ոխ, որպես, բեմը քոնը չէ։ Չէ, դու ինչ ճիշտ հասկացիր, արվեստը քո մեջ է, բայց քոնը ռետորաբանությունն է։ Դու դեռ այդ բարերանը ուսումնասիրի, լավ բարը պաշար հավաքի, հետո կանցնես լրագրողի գործին երկու բան կտպես ու ըտեղից անցում կանես քաղաքականություն։ Մեկը մյուսին ընդհանրապես չի խանգարում։ Իդեպ Ուինստոն Չերչիլը համ գրող է եղել, համ նկարիչ, համ քաղաքական գործիչ։ Անգլիայի միակ վարչապետը, ով արժանացել է Նոբելյան մրցանակի։ Դիկա դու ինձ զարմացնում ես։ Դու փաստորեն Չերչիլին ես, հա դիտես։ Ոչ միայն ճանաչում եմ, այլև Չերչիլը իմ կուրքն է։ Բախտս բերել է, որ իր ժամանակաշրջանում չեմ ծնվել, թե չէ սիրահարվելու էի այդ ծայրահեղ խելացի, աններելի կնամոլ, անուղելի խմիչքամոլ ու համառ ցինիկին։ Փաստորեն տենց։ Իդեպ դու գիտես, որ Չերչիլի ամենասիրելի խմիչքը եղել է հայկական տվին կոնյակ։ Փաստորեն, ես եւ քո սիրելի Չերչիլը նույն ճաշակն ենք։ Հիշողությունից լավ է։ Կրթությունից ես չեմ ողողում։ Սիրում եմ սիգար, խմիչքներ։ Գրականությունից հեռու չեմ, չնայած Նոբելյան մրցանակ չեմ ստացել ու կնամոլը։ Տեսնում ես ինչքան նմանություններ ունեմ։ Մտքին է դասա։ Այսօր երեկոյան ներկայացման մասին չմոռանաս, լավ։ Իսկ էլի քո տաքսիով ենք գնալու։ Հա, բայց այս անգամ իմ հաշվում։ Դուրս չի գալիս, մեջը հոգի չկա։ Չեմ խմում, մի լարվի։ Վանի զանգելա։ Որ զանգելա ինչ։ Հիմա ոչ Վանի զանգելը, ոչ գալը բան չի փոխի։ Ինչ ես ասում։ Եմա, ես ամբողջ գիշեր մտածել եմ, սա պիտի լիներ,
Իմ ոչ մի արարք այդքան լուրջ պատճառ չէր, որ Վանն իրեն ուրիշի գիրկը նետեր։ Բայց դու հաստատ չգիտես, չէ՞։ Չես ինձ վստահ խոսում։ Որովհետև ես կին եմ, ու ես զգում եմ։ Վանի կյանքում ուրիշ կին կա, ու մեր հարաբերությունները երբեք չեն վերականգնվի։ Չէ, դուք ոչ մեկդ էլ մեղավոր չեք։ Ոչ Վանը, ոչ դուղակի ճշմարտությունը չգիտեք։ Ինչ ճշմարտություն։ Ուղղակի ուզում եմ ասել, որ պիտի խոսեք Վանի հետ։ Վստահ եմ, որ հիմա իր համար էլ է շատ ծանր։ Ուղղակի պիտի ուժ գտնեք երկուսդ իրար ժամանակ տաք, հետո հանգիստ, հանդարտ նստեք ու ամեն ինչ պարզաբանեք։ Դու հաստատ դա իր ուզում ասել, Նա։ Հա, բայց ի՞նչ։ Մի մտածի, այ կտես ինձ ամեն ինչ լավ լինելու։ Արի կենտրոնանում գործ վրա։ Շատ է լավ է ստացվել, ունենք ինձ դուր գալ, ես հաճույքով կուտեի ես կդորտը։ Նարեկ ջան, խնդրում եմ, ավելնոր բաներ չանես, ինչ պետք է օրենքով ես կանեմ։ Դե դու գիտես, իմ սրտով չէ դի, բայց ոնց ասես տենց է կանգնիք, ոնց որոշես։ Եկել գնանք, ես երկու ժամից կլեմ տեղը։ Ռոբի, ոնց եմ կայտարանում, որ տեսնում եմ հարազատ դեմքդ։ Խիկոմոտ ուրիշ ձև էլ է ստացվում։ Իհարկե ոչ, ոնց է երևում, որ մարդուկին մի մարմին ենք եղել, չես մոռացել տեսակը։ Բարև ձեզ, գործ ունեք ստեղ։ Այո, մոռացել ես, որ դու ու քո անձնակազմը ձեր վրա եք վերցրել ինձ փրկելու միսիան։ Տեսահոլովակիս հետքերով եք եկել, մոնտաժային փուլում ա։ Բա ինքը, ինքը ով ա։ Ինքը, ինքը եկել ա, որ կարծիք հայտնի։ Այն օրը քո բոյֆրենդն էր, այսօր քո դեգուստատորն ա, ոչի։ Այո, ճիշտ ես, դեգուստատոր։ Համտեսող։ Ինչ, դեգուստատոր հայերը նշանակում է համտեսող։ Ահա, վեկ ժիվի, վեկ ուչիս, ինչ լավ Բալիկ ջան, որ հայերը լավ գիտես։ Շատ, առհասարակ շատ կարդացած աղջիկ եմ, հիմնականում հայոց լեզվի բառարան եմ կարդում։ Հայոց լեզվի բառարան։ Գիտեք, սևակնել էր բառարան կարդում ու շատ։ Գիտես, մարդիկ կան, որ դեմքին նա… Ռոբի, մենք դեռ կհանդիպենք։ Սպառնում ես։ Չէ, նախապատրաստում է։ Բավեք։ Բինա, ինչ էր ասում դեմքիս… Գլուխը փակ։ Վայ Ալեքս, հրաշք ներկայացում ես, հավերժ քեզ պարտական եմ։ Շմսեմ, հույս ունեմ անհայտ ուշ չի մնա, չէ։ Վիկա, դու ինձ այսօր զարմացրիր։ Սպասեմ, որ շարունակես, թե հարցնեմ ինչի։ Չէ, հարցրա ինչի։ Եվ ինչի, Գրիգոր աղա։ Որովհետև դու այսօր շատ սիրուն ես ու ես հասկացա, որ արվեստը քո մեջ չա։ Ինչպես կասեր Թումանյանը, համաբախտ չունեմ։ Որ գնամ Աստծո մոտ, պարտադիր կհարցնեմ, թե ինչի քոպես սիրուն, խելացի ու հարուստ աղջիկը բաղ չունի։ Դիկ դու հարուստ ես, չէ։ Տաքսիստները կթողեն, որ հարուստ լինեմ։ Կարևորը հոգու հարստությունն է, ինչը դու շատ ունես։ Համաձայն եմ, մի քիչ հոգու սով ունեի, բայց քո շնորհիվ այսօր սովս հագեցավ։ Ես ձեզ ասում եմ, կգա հոգու սով,
Եվ դուք կքաղցեք ճող սեղանի մոտ։ Վիկա։ Իսահակյան, ժամանակին անգիր գիտեի։ Էլ, դե նկատի ունեմ։ Ինչ որ բլանդինկա է, լուրջ մտածում էր իրականում ես տենց եմ։ Ուղղակի կերպարա, սենց ավելի հեշտ է ապրելը։ Պաստորեն հեշտ ապրելու ձևը գտել ես, մնացի ես։ Չէ ասի, դու էլ բավականին լավ մտել ես Բուկովսկիի կերպարի մեջ։ Ինչ նկատի ունես։ Խելացի ցինիկ, ուղղակի շատ մեծ հույս ունեմ, որ կանայք ու խմիչք քո ուղեկիցները չեն։ Սիրում եմ պունկտուալ մարդկանց։ Ես էլ։ Շնորհակալ եմ։ Դու ճիշտ էր ենթադրում, Վան ու Ադելը ամուսնացած չեն էլ։ Հա, ապրել են իրար հետ, մի ընթացք Վանը բացակայել է երկրից ու երբ վերադարձել է, իմացել է, որ Ադելը արիշ-վերիշների մեջ է եղել ընկերոջ հետ, ու հենց դա էլ պատճառ եղել, որ իրենք բաժանվել են։ Բայց մինչև հիմա պարզ չէ, ճիշտ է եղել, թե սարքել են Ադելի գլխին։ Համենայն դեպս այդ նկարներն էլ քեզ մոտ։ Հաստորեն, Էվան չի բաժանել Վանին ու Ադելին։ Իսկ Ադելին զլերի ուրիշ կերպ էր ամեն ինչ ներկայացրել։ Շնորհակալ եմ։ Էվան Վանի կյանքում հետո է հայտնվել ու վստահ եմ, որ Ադելի գոյության մասին ոչ իմացել է, ոչ էլ հիմա գիտի։ Գումարի մնացած մասը ոնց են խոստացել։ Մերսի։ Ամենայն դեպս հուշարի։ Ալո, պրիվետ Մուրադ ջան։ Էդոնա Եսայան Production-ից։ Հա, հիշեցի։ Հա, Մուրադ ջան, հարսանիքի համար են զանգահարել։ Ուզում են, որ հենց դու վարես։ Գիտեմ, որ չես վարում։ Ուղղակի հենց քեզ են ուզում։ Համադայություն էլի։ Աբսուրդ։ Եղբայր, այնտեղ մի երկու բաժակից հետո բոլորը քեզ չեն լսել ու չեն էլ հասկանալու ինչ ես խոսում։ Մի րոպե, ես հեսա քեզ կզանգեմ, մի րոպե։ Ալո։ Բարև ձեզ։ Ես եմ։ Ինչ դատարան, թուրիմացություն է տեղի ունեցել, մի, ալո։ Ես Սայան աղբերներ, ես իս դատի եք տվել, հա։ Լավ։ Բա դու ուշ էիր գալու։ Հիմա ստացվեց իմ ընկը։ Այդ ինչ էր։ Բանա եղել, այդ ինչ թղթեր էին։ Հեչի, կարևոր չի։ Հեչի բան չի։ Սկում եմ, որ լարված ես։ Ինձնից բան ես թաքցնում։ Չէ, ինչ պիտի լինի, որ ինչ թաքցնեմ։ Տան խնդիրները դեռ չեն լուծվել։ Ամեն ինչ կարգին։ Էմմա, մի թաքցրու, ընկերներ ենք, դու ինձ ես օգնում, ես քեզ, հո միշտ միակողմանի չի լինելու։ Զգում եմ, որ ինչ-որ բան քեզ անհանգստացնում է։ Օգնելու բան կա։ Այլի անձնենք աշխատանքի ամեն ինչ կարգին։ Ինչ-որ բան են չի, պարզել է պետք։
Բարև եկեք։ Որ մի րոպե, մի հատ հարցրա տեղում ա, տեղում չի, նոր գնա մտի։ Լավ, տեղում ա, տեղում չի։ Տեղում չի։ Նա ուրա։ Ես ինչ իմանամ, դուրս եկավ, ասեց երկու ժամից կգամ։ Վիկա։ Ես ինչ սիրուն ծաղիկներ ես ստացել։ Լավն են, չէ՞։ Մոլերանտ երկրպագուից սա։ Զգացումա, չէ՞, ինձ ինչ կան շատ ա սիրում։ Հա, բայց դու այդքան վստահ մի եղի։ Ինչի՞։ Դու կուտ տալու արվեստին չես տիրապետում։ Սկզբից ծաղիկներ են ծաղկամանում, իսկ հետո ցախավելը։ Իսկ հետո ցախավելը։ Իսկ ցախավելն իր ուրույն տեղն ունի ֆիզիոլոգիա։ Ուրեմն, պրակտոլոգիական տհաճ միջադեպերից խուսափելու համար նախ եւ առաջ պետք է կարողանալ կանանց հետ շփվելու արվեստին տիրապետել։ Ինչ է ես ինձ իմանում։ Ծաղիկները կա։ Լավ, Վիկ, որ մեր պահանջվածը գա, մի հատ իստեղյա կպահես, լավ։ Այ, ձեր պահանջվածը մի ժամանակ իմ կողմից էլ էր պահանջված։ Ինչ լավ, Ալեքս, որ դու հայտնվեցիր։ Դե հիմա Ռոբի հանդեպ ընդհանրը հրապուրակ էր։ Անցավ գնաց։ Վիկա, լավ ես։ Իդեալական։ Դե ի՞նչ ես քեզ խոսում։ Հեչ։ Կյանքի մասին կխորհեմ։ Լուսը չի խանգարում, միգուցե մարեմ։ Չէ, չէ, թող մնա, մեկ գումարը ես չեմ տալիս։ Ռոբերտը տեղում, հա։ Չեմ հասկանում, այդ մարդը ի՞նչ պահանջարկ ունի։ Այսօր ով եկավ իրան էր հարցնում։ Ո՞վ է հարցրել։ Ալեքսը, դուք, Ցուկենբերգը, հետո մի հատ մարդեր եք, ինչ որ ծրար տվեց, ասեց անպայման կփոխանցես անձամբ Եսայանին։ Ի՞նչ ծրար։ Չգիտեմ, վրան ոչ գրած էր ումից հա, ոչ ինչ որ աններ գրած։ Մի հատ ուտենեմ։ Ես հաստատ էլ հետ էդոյի առազներնա։ Մի բան էլ իմ հոգոնելա։ Ես ինչ։ Ես քեզ սիրել եմ, քեզ նվիրել եմ իմ սիրտը ու հոգին, բայց սերս քիչ էր, կամ էլ ոչինչ էր, չմնացիր իմ կողքին։ Ինչ էլ անեմ հիմա, սիրտս չի հովանա, բայց քեզ ներում եմ, ուլուր մերվում եմ, որ սերը կար ու չեկար։